Պետականիստերի խաշվարին կնդված է կոսել ընդմիջումից հետո ու ներկայացել պետականիստ։ Հարգելի թարգմանիչ, ներկայացեք խնդրեմ։ Մոտեցեք, Ամբիոնի, ներկայացեք։ Հայցրել կրթարան սունասում մանապատ պատասխանատությանք ընկերության կողմից Սոնա Հովանիսյան ընտրված լիազորագիրը ներկայացրել է Սոնա Հովանիսյան մենականացման քարտի պատճենը։ Երևանի Բրյուսևյան Վան պետական լեզվաբանական համալսարանի դիպլոմի պատճենը։ Ուստորի Սոնա Հովանիսյանի շնորհվել անգլերեն լեզվի ուսուցչին և դպրոցում հոգեբանի մասնագիտացում։ Տիկին Հովանիսյան, խնդրեմ տեղեկություններ հայտնեք ձեր մասնագիտական գործի մասին։ Հայգենտատարան 2011 թվականի մինչ օրս մենք իրականացնում ենք դատական ոլորտի թարգմանություններ հանը բոլոր դատարանների համար քրեական ոլորտներով, ինչպես նաև քնչական ոլորտի համար, դատախազության համար և այլ դատական հաստատությունների համար։ Անձամբ դուք զբաղվում եք թարգմանչական գործունեությամբ, անգլերեն լեզվից թարգմանիչ եք հանդիսանում։ Այո։ Թարգմանությունը, որի վերաբերյալ ներկայացրել եք պարզաբանումներ 31 հունվար 2023 թվականի գրությամբ, ձեր կողմից է կատարված։ Նախքան թարգմանություն կատարելը, ստացել եք դատարանի որոշումը թարգմանիչներ գրավելու մասին։ Ինչը պարունակում էր նաև նախազգուշացում սխալ թարգմանություն կատարելու համար նախատեսված պատասխանատվության մասին։ Հուշատեղտիկը թարգմանչի իրավունքներ և պարտականությունների պարզաբանում պես ստացել եք։ Իրավունքներն ու պարտականությունները պարզով հասկանալի են։ Անհրաժեշտություն կա պարզաբանում։ Դատարանը թեև արդեն իսկ նախազգուշացրել է, սակայն ևս մեկ անգամ նախազգուշացնում է ձեզ թարգմանչի կողմից սխալ թարգմանություն կատարելու համար նախատեսված քրեական պատասխանատվության մասին։ Ստորագրեք այն, որ նախազգուշացրեց։ Դատավարության մասնակիցներին արդեն իսկ պարզաբանված են 1998 թվականի հուլիսի 1-ին ընդունված Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքի 96-րդ հոդվածով նախատեսված թարգմանչի մասնակցությունը բացառող հանգամանքն է։ Դատավարության մասնակիցները Սոնա Հովանիսյանին բացարձակներ ունեն։ Մեզ ինքեր հայտնի չեն ունի արդյոք անձը թարգմանչի որակավորումը հաստատող պաստատուկ։ Ոչ թե լեզվին տիրապետելու, այլ թարգմանչի որակավորումը հաստատուկ։ Պատասխանեք հարցին։ Հարգելի դատարան, կոնկրետ թարգմանչի որակավորման հաստատուկությունը ունեմ լեզվաբանի որակավորումը հաստատուկ։ Թարգմանչի որակավորման հետ կապված այլ հարցերում են կողմում։ Ոչ, հարգելի դատարան, մենք գտնում ենք, որ անձը որպես թարգման կարող է ներգրավել միայն այն դեպքում, երբ որ ունի թարգմանչի որակավորումը հաստատող հաշվարկ, այլ կերպ նա չի կարող ներգրավել որպես թարգմանիչ։ Որտեղ մի բան է, որ օրինակ անձը ունի իրավաբանի որակավորում, բայց փաստաբան չի հանդիսանում։ Հիմա ոնց որ մենք գանք փաստաբաններով ներկայանանք դատարան և ասենք, որ մենք իրավաբանական կրթություն ունենք, բնականաբար դատարանը մեզ չի ներգրավի որպես պաշտպան։ Նույնքեր թարգմանիչը, եթե նա լեզվին տիրապետում է և ունի անպատասխան
մանկապարտություն, դա դեռևս չի նշանակում, որ նա ունի թարգմանչի որակավորում հաստատող կարծիքներ։ Դրանք լրիվ տարբեր բաներ են անգլի դատարան, և մենք գտնում ենք, որ նա չի կարող ներգրավել որպես թարգմանչ։ Կարելի է ասել։ Ես կխնդրեմ նշել այն հոդվածը, որը որ սահմանում է թարգմանչի որակավորման կարգը, ով իրավունք ունի հանդեսանալու դատարանում որպես թարգմանչ։ Շատ լավ, այդ դեպքում թույլ տվեք ներկայացնել իմ ունեցած տեղեկությունը այն մասին, թե ով կարող է լինել թարգմանիչ պետական միջոցների հաշվին։ Գոյություն ունի կառավարության որոշում, ոսկը 13-34 որոշման մասին է, որը կարող են նաև տրամադրել կողմին, որտեղ հստակ ձևակերպում ընտրվում, թե պետական միջոցների հաշվին ով կարող է նշանակվել թարգմանիչ և թարգմանչի որակավորման կարգն է այդտեղ ստեղծվում։ Չգիտեմ, տեղյակ են ընդմերը, թե չէ, եթե չէ, կարող են ընթերցել։ Խնդրեմ։ Նա արդեն որոշման համար 13:34 այո, արդեն գտնել։ Ուրեմն, այդ որոշման կառավարությունը սահմանել էր, որ կարող են թարգմանիչներ հանդես գալ միայն արտոնագիր ունեցող անձինք, այսինքն արտադրության նախարարության կողմից, ովքեր որ ստացել են տեղեկանք քննությունը հանձնելու մասին։ Այդ որոշումից հետո կատարվեցին մի շարք փոփոխություններ և ունենք 20 թվականի մարտի 19-ի որոշումը։ Քաղաքացիական դատավարության օրենսգրքի 48-րդ հոդվածի 3-րդ մասի համապատասխան որակավորված են համարվում բարձրագույն ուսումնական հաստատությունների կողմից համապատասխան լեզվին տիրապետելու մասին մասնագիտական որակավորումը հաստատող հաստատուհի հակագծում դիպլոմ ստացած գործունեք ֆիզիկական անձիկ։ Ինչպես նաև Հայաստանի Հանրապետության կառավարության 2002 թվականի մարտի 2-ի նոտարական գործողություններին մասնակցող թարգմանչին որակավորման վկայական տալու կարգը հաստատելու մասին թիվ 153 որոշմամբ սահմանված կարգով որակավորման ստուգումն անցնելու մասին տեղեկանք ստացած թարգմանիչները։ Ինչպես տեսնում ենք, քաղաքացական դատավարության օրենսգրքի 46-րդ հոդվածի 3-րդ մասի համապատասխան։ Պետական միջոցների հաշվին թարգմանչի, սուրլու թարգմանչի և տեսողական սահմանափակումների պատճառով հաշմանդամություն ունեցող անձի օգնականի ծառայություններ մատուցող անձին նշանակելու կարգը, նրա վարձատրության չափը և կարգը սահմանելու մասին որոշումն է սա, ըստ որի բոլոր պետական հաստատությունները անցկացնում են մրցույթ և ընտրում համապատասխան թարգմանիչների, խոսքը պետական միջոցների հաշվին է։ Դա իրամեջ ներառում է իմ տվյալներով մեծ ամասամբ քրեական ծառայությունները, ոչ քաղաքացիական ծառայությունները։ Քաղաքացիական դատավարության օրենսգրքի հետ կապված, ուսինքն պատահական չի հավանաբար կառավարության որոշման մեջ ընդգծվել, եթե ցանկացած տեսակի դատավարության մասին խոսքը լիներ, հավանաբար չի դրվում քաղաքացիական դատավարության մասին։ Եթե դատարանը, ես ընդմեր կուզեի 10 ժամանակ, որպեսի կողմնորոշվեմ ես արդյունք, քրեական որ թարգմանիչը պատասխանություն ունի
Մենք ընդհանրապես սա ենք ասում։ Կա թարգմանչի, որ կարող է հաստատել հաստատում, թե չկա։ Եթե չկա, չի կարող անձը լինել թարգմանը։ Իսկ կառավարության որոշումների, պետական մարմինների թարգմանություն կատարելու համար այլ տեղերում ենթադրյալ անձը գտնում է, որ նաև քրեական դատավարությունը, այսպես չի, քրեական դատավարությունը դիտքը հստակ մի բան եմ ասում, եթե առանձնել նույնպես հարցը չկա, մարդեր կարելի դատան։ Եթե ես ճիշտ եմ նկատել, հրաձուրագիրը, որը տրված է մեր արտաշան մասնագետին, տրված է ՊՏ-ի կողմից, հա, եւ ոչ որ թե ստորագրված է հենց իրիս կողմից, հա, եթե ես Ստորագրված եմ Սոնա Հովանեսյանին։ Այս երկրի խոսքը Սա ոչ թե կնայում մենք քաղաքացական ներսկրկերի կամ պատասխանատու քննի չենք։ Արդյոք առողջ չի կոնսերտ։ Ժամանակ ընդհանուր պատասխանը ժամանակ։ Լավ, ընդ ժամանակ պրոմոդելը քննարկվում։ Ընդ նա քաղաքացի իրավական գործարքի մասին։ Այս դեպքում Կրթարան Սոնա սահմանափակ պատասխանատվության ընկերությունը դատարանի դատական դեպարտամենտի հետ համապատասխան ծառայությունների մատուցման պայմանագրի հիման վրա ենթադրում եմ իրականացրել է թարգմանություն։ Սոնա Հովանեսյանի դատարանում ներկայանալը որպես թարգմանիչ եւ այդ գրությամբ իրիսկ լիազորված լինելը ՍՊ-ի կողմից քաղաքացիական իրավական գործարք չի։ Սոնա Հովանեսյանը դատարան կարող է ներկայանալ նաեւ առանց այդ գրության որպես թարգմանությունը իրականացրած անձ։ Եվ այստեղ քաղաքացիական իրավական լիազորագրի մասին խոսք լինել չի կարող։ Ինչ վերաբերում է նրա որպես թարգմանիչ մասնակցության հնարավորությանը, նախ համեմատությունը որպես պաշտպան հանդես գալու հնարավորության հետ ընդունելի չի, որովհետև քրեական դատավարության օրենսգիրքը շատ հստակ սահմանում է, որ պաշտպան է այն փաստաբանը, որ դա նշանակում է, որ փաստաբան չհանդիսացող լավ իրավաբանն էլ չի կարող հանդես գալ որպես պաշտպան։ Հետևաբար կրկնում եմ, համեմատությունը ամենևին տեղին չէր։ Ինչ վերաբերում է քրեական դատավարության օրենսգրքի 83-րդ հոդվածին, ապա ըստ դատ օրենսգրքի թարգմանիչը քրեական գործով չշահագրգռված այն անձն է, որին քրեական վարույթն իրականացնող մարմինը հրավիրում է թարգմանություն իրականացնելու։ Թարգմանչի անձի որպես թարգմանիչ հանդես գալու համար պայման կա, նա պետք է տիրապետի լեզվին, իսկ դրույթը, որ անձը պարտավոր է ներկայացնել թարգմանչի իր որակավորումը հաստատող փաստաթղթեր, պետք է մեկնաբանել հենց այդ կոնտեքստում, այսինքն անձը պարտավոր է ներկայացնել եւ ներկայացրել է փաստաթղթեր, որոնք հաստատում են օտար լեզվին, որից պետք է իրականացվի թարգմանությունը կամ դեպի որը պետք է իրականացվի թարգմանությունը, տիրապետելու վերաբերյալ, այսինքն այդ որակավորումը, այն որ պետք է ներկայացվի համապատասխան լիցենզիա թարգմանությունները իրականացնելու, այս դրույթից չի բխում։ Ես առաջարկում եմ նաև ավելի կոնցեպտուալ մոտեցում ցուցաբերել ու համեմատություն անել, թե փորձագետ վարույթում ինչպես է ներգրավում։ Փորձակնությունը քրեական դատավարությունում կարող են իրականացնել անձինք, ովքեր փորձագիտական հիմնարկներում են աշխատում համապատասխան լիցենզավորման հիման վրա, բայց վարույթ իրականացնող մարմինները փորձակնություն կարող են նշանակել նաև հիմնարկից դուրս իրենք տվյալ անձին այդ որոշում ճանաչելով որպես փորձագետ, այսինքն օրինակ համեմատության համար փորձակնություն կարող են իրականացնել նաև նման լիցենզիա չունեցող անձինք։ Հետևաբար քրեական դատավարության օրենսգիրքը այդ փորձագետի մասնագետ փորձագետի կամ թարգմանչի համապատասխան որակավորում ունենալու լիցենզիա ունենալու դրույթ չի պարունակում եւ իր որակավորումը հաստատող փաստաթուղթ ներկայացնելու պարտականությունը ենթադրում է, որ անձը պետք է ներկայացնի փաստաթուղթ, որը կհաստատի, որ նա տիրապետում է տվյալ լեզվին։ Քանի որ մենք դատարան ներկայացրած մեկ այլ փորձագետի ներողություն թարգմանչի մասնակցություն հնարավոր չենք համարել, այն դեպքում ուղղակի մենք լեզվի համապատասխան
լեզվին տիրապետելու եւ այդ կապակցությամբ կրթություն ունենալու փաստաթուղթ չունենք ներկայացված, եթե չեմ սխալվում, նույնիսկ իրավաբաններ ներկայացած, անձը ուղղակի լավ էր տիրապետում լեզվին առանց կասկածի տակ դնելու նրա մասնագիտական որակները, բայց չուներ փաստաթուղթ, որ ստացել է կրթություն, օրինակ անգլերեն լեզվին տիրապետելու կապակցությամբ, օրինակ բանասիրական եւ այլն, բայց այս դեպքում ոնց որ թե ունենք դա, այսքան թե ինչի հաստաբանի այդ համեմատությունը ճիշտ չի, որտեվ քրեական դատավարության օրենսգրքում մստակ նշվում է, որ որպես պաշտպան կարող է հանդես գալ փաստաբանը, այսինքն անձը պետք է ունենա արտոնագիրը եւ լինի փաստաբան։ Թարգմանչի մասով նշված է, որ թարգմանիչ է այն անձը, ով տիրապետում է համապատասխան լեզուներին, դատավարության լեզվին եւ այն լեզվին, որից թարգմանությունը պետք է իրականացվի, եւ հրավիրվել է թարգմանություն իրականացնելու։ Չկա այնտեղ նշած
Տերույթ, որ թարգմանիչ որպես կարող է հանդես գալ այն անձը, ով ունի որակավորում արդարադատության նախարարությունում կամ որևէ այլ հաստատությունում մարմնում ստացել է հատուկ լիցենզիա։ Իսկ որակավորում եզրույթը օգտագործվում է ըստ էության հաստատելու համար, որպեսզի միջոց լինի հաստատելու, որ տվյալ անձը տիրապետում է այդ լեզվին։ Նախորդ հրավիրված, ներկայացած և մասնակցությունը չթույլատրված թարգմանչի մասով էլ համեմատությունը էլի տեղին չի։ Ինչու? Որովհետև հրավիրված, ներկայացած թարգմանիչը չի ունեցել որևէ փաստաթուղթ այն մասին, որ ինքը ընդհանրապես անգլերեն լեզվի հետ առնչություն ունեցել է։ Եթե տվյալ դեպքում ունենք դիպլոմ, որը հաստատում է, որ Սոնա Հովանիսյանը կրթություն է ստացել համապատասխան ֆակուլտետում, ապա նախ ներկայացած նախորդ թարգմանչի մասով մենք այդ փաստաթուղթը չենք ունեցել, այդ մարդը իրավաբանի դիպլոմ ուներ։ Իսկ եթե չկա փաստաթուղթ կրթական հաստատության կողմից տրված այն մասին, որ անձը տիրապետում է լեզվին, նշանակում է, որ նրա լավ կամ վատ տիրապետելու մասին դատողություններ պետք է անենք մենք անձին, ովքեր չեն տիրապետում այդ լեզվին։ Մեկնաբանությունը քրեական դատավարության օրենքի գրքի ոչ թե ազատ էր ասում, որտեղ հստակ գրված է քրեական վարույթ իրականացնող մարմին ներկայացնել թարգմանչի իր որակավորումը հաստատող փաստաթղթերը։ Ինչ է մեզ հարցնալիս, կարող եմ հարցնել, դուք պրոֆեսորի ո՞ր ֆակուլտետ եք ավարտել։ Լեզվաբանությունը ոչ միշտ հայերենով թարգմանչական ֆակուլտետ գոյություն ունի։ Թարգմանչական ֆակուլտետ գոյություն ունի։ Առանձին։ Այսինքն այդ ինստիտուտ ավարտողը նաև առանձին ստանում է թարգմանչի որակավորը։ Բնականաբար։ Արգելի դատան, ո՞վ սրա մասին, որ ես էլ երբ դու ավարտել եմ, նույն ընդհանուր մասնակցության մեջ ծախսի որակավորումները, այսինքն օրինակ ես ունեմ որակավորում նույնպես հոգեբանի։ Բայց իմ մասնագիտությունը ընդհանուր կոչվում է պետական և տեղական նշանակալի համապատասխան կլասիֆիկացիայով և որը։ Հիմա խոսքը սրա մասին է, որ այդ նույն ինստիտուտը թարգմանիչներ է պատրաստում, որակավորում և դիպլոմը տալիս։ Այսինքն լեզվի իմանալը դա դեռ չի նշանակում, որ ինքը կարելի ունի թարգմանիչ կամ եկեք պայմանավորենք, որ անկախ անձից ենք այս ամեն ինչ քննարկում ենք, անկախ որը մեկը չգիտեմ։ Ներողություն, կարող եմ ես ձեզ այդ հարցի վերաբերյալ մեկ այլ բան ասել։ Նույն արևելագիտության մասնագետները, ովքեր որ պարսկերեն, հարաբերեն և այլ այս մեզ լեզուներն են, իրանք չունեն թարգմանչի որակավորման բացարձակ, բայց իրենք կարող են հանդես գալ դատարանում որպես թարգմանիչ։ Չէ, որ չկա դատարանների ոնց է կատարվում, չէ դատարան, բայց հիմա Տիկին Սահակյանը շատ հստակ մեջ բերեց քրեական դատավարության օրենքը, որտեղ դեպի թարգմանչի իր որակավորումը հաստատող փաստաթուղթ։ Դա սերտիֆիկատ պետք է լինի կամ ինչ-որ բան կլինի։ Հիմա օրինակ դուք երևի ինձ լավ գիտեք, որ թարգմանչական գործունեության տարբեր տեսակներ կա, չէ՞։ Ասենք միաժամանակ իրականություն գործում ունի, այդ հաջորդական, բոլոր տարբերություններ կան։ Համապատասխան մարդիկ գնում են մասնագիտությունը ստանում են կամ որակավորումը բարձրացնում են, սերտիֆիկատ ստանում, հետո նոր կարողանում են այդ աշխատանք կատարել։ Առնվազն որը միջազգային կազմակերպությունը այդ տեսակ։ Այսինքն ոչ մեկ չի կարա գնա հիմա Եվրոպայի խորհրդում թարգմանիչ աշխատի, եթե չափածուցիկ չբերի համապատասխան մի որակավորումը հաստատող փաստաթղթեր։ Խոսքը դրա մասին է, որ մարդ գնում է ինստիտուտից հետո կամ ինստիտուտում ստանում է համապատասխան որակավորում, որովհետև տեսեք, օրինակ ձեր բացատրությունը, որ մենք ստացել ենք դատարանից, անցած դատական ուստի, արդեն հարցեր առաջացնում, որովհետև դուք արդեն կոնտեքստից որպես թարգմանիչ արդեն պետք է իմանայիք այդ կոնկրետ ապահովումը ինչա այս փաստաթղթում նշանակում։ Եթե դուք ասում եք, որ այսպես կտալիներ, այնպես պետք է լինել եւ այլն, այս արդեն նշանակում է, որ որակի որակավորման թարգմանչական է որակավորման հետ կապված, կոնկրետ այս դեպքում այս փաստաթղթի լինելու խնդիրներ կա, որտեղ թարգմանչը չի կարա թարգմանության ժամանակ ասել, գիտեք ինչ կա, մի պատկեր, ես սպասել ես բաները նայեմ ու ձեզ ասեմ, այդ ինչա։ Ներողություն, կոնտեքստ ասելու ի՞նչ կատարում եք։ Այն ինչ որ դուք եք գրել այստեղ, որ փաստաթղթին ավելի հստակ պատասխանեք այդ ինքնաբանությունը, եթե ցանոթ լինեք գործի ամբողջ ինտերերը։
Իսկ դուք համարում եք ենթասատուկը, որը որ ներկայացվել է թարգմանության համար կոնտեքստը ներթողնում։ Լավ, արդեն վիճաբանության է վերածվում։ Եվ փոփոխությունը հարգելի կողմ է, որպեսզի անվերջ քննարկումներ չանցկացնենք, ավելի արժանավետ տնօրեն այն ժամանակը։ Պարոն Ալումյանը ժամանակ է խնդրել 10 րոպե, որպեսզի կողմնորոշվի բացառիկ հայտնելու կամ չհայտնելու հարցում։ Դա դրան կողմերին 10 րոպե ժամանակ է տրամադրում, որ ընթացքում կողմերը հստակեցնեն իրենց դիրքորոշումը, և եթե բացարք են ներկայացնելու, ապա բացարքը ոչ չի ներգրավել, քննարկում է բացարքի հարցը, հայտարարում է ընդմիջում 10 րոպե տևողություն։ Պաշտպանության կողմը պատրաստ է հայտնել իր դիրքորոշումը։ Այո, բարի դատարան, ես ուսումնասիրել եմ քաղաքացիությունը, որպես քաղաքացի դատարան ներկայացած մասնակիցը չի կարող հանդիսանալ քաղաքացի քրեական դատավարության ռեսպուբլիկայի իմաստով, և նրան պատրաստվում է շարունակել պաշտպանել։ Հայաստանի Հանրապետության կառավարության 2018 թվականի դեկտեմբերի 20-ի թարգմանչի որակավորման կարգի
Եվ ռեկավոր ու արդեն խմբակրվայի մեջ բերումը արդեն է տեքստը, որը խմբակրված տեքստը։ Ռեկավարելու Հայաստանի Հանրապետության քաղաքացիական դատավարության ունենույթի 46-րդ դրվածի 3-րդ մասով Հայաստանի Հանրապետության կառավարությունը որոշում է քաղաքացիական դատավարության ունենույթի 46-րդ դրվածի 3-րդ մասին համապատասխան, իսկ 46-րդ դրվածի 3-րդ մասը քաղաքացիական դատավարության ունենույթի քաղաքացիական դատավարությունն թարգմանչի որակավորելու կարգի մասը։ Լեզվին տիրապետելու մասին մասնագիտական որակավորումը հաստատող քաղաքացիական դիպլոմ ստացած գործունեության ֆիզիկական անձին, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության կառավարության 2022 թվականի մարտի 2-ի նոտարական գործողությունների մասնակցող թարգմանչի որակավորման նկարական տալու կարգը հաստատելու մասին 153 որոշում սահմանված կարգով որակավորման սկզբում անցնելու մասին տեղեկան ստացած թարգմանչի։ Այսինքն հարգելի դատարան, դրան դեպքում խոսքը գնում է քաղաքացիական դատավարության ունեցելի 46-րդ դրվածի մասին, որտեղ 46-րդ դրվածը քաղաքացիական դատավարության ունեցելի վերնագրված է թարգմանիչը, 46-րդ դրվածի 3-րդ մասը, որի վրա այստեղ խոսքն է արվում, հետևյալն է, պետության հաշվին տրամադրվող թարգմանիչը պետք է լինի որակավորված թարգմանչի որակավորման կարգը սահմանել կառավարիչը։ Այսինքն ի կատարման քաղաքացիական դատավարության ունեցելու 46-րդ դրվածի այս որոշումը ընդունվել է հղում անելու և որոշումը ինքն է հղում անում որպես պարտականություն կառավարություն ունեցնել ռեկավարվելու 46-րդ դրվածում որոշեցի, այսինքն սկսում որ ի կատարման այս պարտականության և նաև որոշման մեջ է ուղիղ ասում որ քաղաքացիական դատավարությունը պարտականությունների մասն է, որը բացարձակապես ոչ մի կապ չի կարող ունենալ այս մեր դատավարության հակառակ դեպքում, կրկնեմ, այստեղ չէ դեր քաղաքացիական դրա հետ մեկտեղ նաև դատարանի ուղղակի ուզեի դատարան ուշադրություն, եթե կա մասնագիտություն և մասնագիտացում թարգմանիչ մասնագիտություն կա առանձին կարգով համալսարանում կամ կողմում, որի ձևում, ապա նշանակում պետությունը այդ մասնագիտությունը ճանաչում է որպես առանձին մասնագիտություն, և մենք չենք կարող ասել, որ եթե ինքը ունի տեքստ թարգմանելու թեկուս փայլուն ընդունակությունը, ուրեմն ինքը կարող է քրեական դատավարությունը մասնակցել որպես թարգմանիչ։ Եթե պետությունը այդպիսի ֆակուլտետ գոյություն ունի, հետևաբար պետությունը այդ մասնագիտությունը ճանաչում է որպես առանձին մասնագիտություն, քրեական դատավարության ունեցությունը չի ուղղված, որ պետք է հենց թարգմանչի ուղղված մասնագիտությունը հաստատել փոփոխություն, դեսնի որը դրան դեպքում չի ներկայացված։ Ելնելով վերաշարադրվածից և ռեկավարվելու քրեական դատավարության ունեցությունը հիվանդանոցներում փոփոխություն, ես բացատրում հանգամանքը որպես փորձագետ ներկայացած ի՞նչ դեր որոշում ունի պաշտպանության կողմը բացարձակի հետ կապված։ Հայտնի դատան, միանում ենք, ըստ էության պատճառաբանություններն արդեն ներկայացրել։ Նա բոլորը միանում են։ Խնդրեմ, հարգելի մեղադրողներ, առարկում ենք բացարկի դեմ, վերահաստատելով մեր դիրքորոշումը նախորդ քննարկման ժամանակ արտահայտված, նշեմ, որ քրեական դատավարությունում որպես թարգմանիչ հանդես գալու համար անձը պետք է ընդամենը լինի գործով չշահագրգռված և տիրապետի լեզվին դատավարության և այն լեզվին, որից իրականացվում է թարգմանությունը։ Առանձին պահանջ որպես թարգմանիչ լիցենզիա ունենալու կամ տեղեկանք ունենալու քրեական դատավարության օրենսգիրքը չի սահմանում, ընդամենը պահանջվում է դատարան կամ վարույթ իրականացնող մարմին ներկայացնել իր այնպիսի որակավորումը հաստատող փաստաթուղթ, որը կհաստատի իր որպես թարգմանիչ հանդես գալու հնարավորությունը։ Կրկնեմ, այդ հնարավորությունը պայմանավորված է երկու հանգամանքով, մասնագիտականը դրանցից մեկն է, անձը պետք է տիրապետի լեզվին։
Տեղաբար, եթե անձը ներկայացնում է հաստատուղդ, որը հաստատում է նրա այնպիսի որակավորումը, որն էլ իր հերթին հաստատում է, որ անձը տիրապետում է այն լեզվին, որից իրականացվում է թարգմանություն, ապա անձը կարող է հանդես գալ որպես թարգմանիչ. Գնում եմ քրեական դատավարության օրենսգիրքը, լիցենզիա, լիցենզավորված փաստաբան, հատուկ արտոնագիր ունեցող ներողություն թարգմանիչ լինելու, հանգամանքը հաստատող որևէ փաստաթուղթ ներկայացնելու պահանջ չի սահմանում. Հետևաբար խնդրում ենք մերժել։ Միանում եմ Անգելիկասան, ես կարծում եմ, որ ներկայացված բացակը վերաբերում է բացառապես որակավորված թարգմանիչ լինելու հանգամանքին, որը քրեադատավորական կառուցակարգերով մի քիչ նեղ մեկնաբանված էր, լայն առումով դա վերաբերում էր նաև լեզվի վերաբերյալ համապատասխան դիպլոմի ներկայացումը։ Հրապարակում այսօր ժամը
Շարժումը 14:40 րոպե։ Որոշումը կողմերին կտրամադրվի պատրաստ լինելու պես։ Հաշվառվելով, որ դատարանը չի արձանագրում որևէ հանգամանք, որը բավականաչում դատել Սոնա Հովհաննիսյանի մասնակցության 8-րդ գործողություն որպես թարգմանիչ, Սոնա Հովհաննիսյանը 8-րդ գործով ներգրավվում է որպես թարգմանիչ։ Իկին Հովհաննիսյան, դատարանը ձեզ հրավիրել է դատական նիստին, որպեսի որոշակի պարզաբանումներ ներկայացնեք ձեր կողմից կատարված թարգմանության վերաբերյալ։ Խնդրեմ, մոտեցեք ամբիոնին։ Ձեր կողմից ուղարկվել է դատարան թարգմանություն, որը հետազոտելիս հայտ են եկել ակնհայտ անհամապատասխանություններ գործում առկա ապացույցի հետ, որի վերաբերյալ դուք ներկայացրել եք որոշակի պարզաբանումներ, նշելով, որ ուղարկվել է ոչ վերջնական տարբերակը։ Խնդրում եմ ավելի մանրամասն մասին պարզաբանել այդ ընդհանգանքները։ Հանգիր դատարան, ինչպես կարելի է տեսնել ներկայացված հաստատուտից, այն իրենից ենթադրում է բանկային հավատ, որտեղ որ հիմնական մասը հայեր է շարադրանքը, առկա է մի քանի արտահայտություններ և զառեր անգլերենում։ Դատարանի կողմից մեզ հանձնարարված է եղել թարգմանել անգլերենից հայերեն այդ բառակապակցությունները կամ արտահայտությունները։ Նյութը բավականին ծավալուն է և մեզ տրամադրվել է թղթային տարբերակով։ Դա որպեսզի գաղցվի էլեկտրոնային, անհրաժեշտ է եղել մեխանիկորեն այդպեսի չհավաքվի օրինակ նյութը, իսկ այդտեղ եթե նկատվենք շատ մանր շարվածք է և հիմնականում թվերի և հաշվե համարների հրվածքներ են, որը որ վեր արտադրելուց, երբ որ մեխանիկորեն հավաքեինք, հնարավոր կլիներ գուցե և ինչ-որ գրիպակներ, որպեսզի այդ ծավալուն աշխատանքը չեմ իշող մեխանի էջանից, մեխանի կորեն չարգի, դա ավտոմատ կերպով է պահվել, այսինքն տային տարբերակը սկանավորվել է և համապատասխան ծրագրով դարձվել է էլեկտրոնային, որից հետո նոր արդեն ենթադրելի էր նպատկ է այն արտահայտությունները, որոնք անգլերեն էին, թարգմանվել էր հայերեն, որը որ և արվել է։ Երբ որ ուղարկվել է արդեն տպագրումում, սկալմամբ այն ավտոմատ ծրագրով վերապոխված էլեկտրոնայինի այդ ֆայլն է ուղարկվել տպմամբ։ Նորից ենք կրկնում, քանի որ ամբողջը հայերեն, հիմնական մասը հայերեն է, մեր կողմից անուշադրության սխալ է թույլ տրվել և դատարան է ուղարկվել այդ նախնական տարբերակը, որը դեռևս թարգմանված չէր։ Լավ, ձեր 6 դեկտեմբերի 2022 թվականի գրությանակից ուղարկել եք վերջնական տարբերակը։ Այո, հետո ուղարկվել է վերջնական տարբերակը։ Այն ինչ-որ թարգմանված էր։ Որևէ հայտարարություններ ունեն։ Լավ, դատարանը շարունակում է գործում առկա ապացույցի հետազոտություն ընդհատման պահեց հիշեցնել կողմերին։ Բիզնես կար մի քանի հաստատ թարգմանին, մենք չհաստատանք, այսինքն էլեկտրոնային թարգմանություն է իրականացվել, ես ճիշտ եմ հասկանում, թե Google Translate-ով դրան թարգմանություն է իրականացրել, ճիշտ եմ։ Ոչ, սխալ է,
դարձվի էլեկտրոնային, կիրառվել է գործի, որը որ PDF-ը դարձվում է որ, երիտե հնարավոր է արդեն թարգմանել. Զուտ հայերեն լեզվով մասը, որպեսզի նորից չէ մեխանիզմը համակցվի, այդ դոկումենտը էլեկտրոնային է դարձվում. Հետո մենք կատարվելու թարգմանություն է այն բառերի, որոնք որ անգլերեն են. Այդ դեպքում պետք է դատարան ուղարկվեր, ովքեր ասած այն տարբերակը, որը որ դատարանն է ուղարկել ձեզ։ Եթե PDF-ից ոչ տարբերակը դարձրեք, այդ դեպքում որևէ բառի թարգմանություն պիտի չլիներ ընդհանրապես։ Մեզ դատարան ուղարկել է թղթային տարբերակ, ոչ PDF։ Թղթային տարբերակ, այո։ Թղթային տարբերակը դարձրել եք ոչ տարբերակ, էլեկտրոնային եղանակ։ Հիմա եթե դուք դա դարձրել եք, ուրեմն որևէ բառի թարգմանություն այնտեղ չպիտի լիներ ընդհանրապես։ Ծրագիրը, որը որ PDF-ը դարձնում է համապատասխանաբար Word file-ը, ինքը ավտոմատ իր մեջ կատարում է նշանակումներ։ Ինչո՞ւ թարգմանությունն է։ Այսինքն այն լեզուն, որը որ չի ճանաչում, սիմվոլներ ա գրում, ոնց որ սիմվոլ ա գրում, բայց թարգմանություն չի իրականացնում, չէ՞։ Որոշակի բաներ կարելի է կարող թարգմանություն իրականացնել։ Դուք հիմա լուրջ եք ասում, այսինքն երբ որ դարձնում ենք գործ տարբերակ, անգլերեն գրված բառը ինքը թարգմանում է հայերեն։ Եթե դա կարգավորության անվանման մասին է խոսքը, եթե չի հասկանում, դա սիմվոլները, ոնց որ Եթե չի հասկանում, սիմվոլ է դնում, կարա է սիտի բան լինի, այս հասկացանք, ինչ-որ խառը սիմվոլներ լինեն, բայց թարգմանությունը հասկան չի կարող լինել։ Նայած ծրագիր։ Հիմա դուք ինչ ծրագրով եք այլ, միաց հասկանանք, էլ տեսնենք էլ ինչ հոյակապ ծրագիրը, որ ինքը թարգմանչական ծրագիր չի, բայց ինքը անգլերեն լեզվից թարգմանություն է իրականացնում հայերեն, երբ որ դուք իրան դասում եք թարգմանություն իրականացնել, միայն մասնագետ։ Այս դեպքում ես։ Հասկացա, դուք եք իրականացնում։ Մենք էլ այդ ենք ասում, հիմա դուք դատարանին ներկայացնում եք, ընդ որում գրավորել էիք դրանք։ Հիմա դատարանին ներկայացնում եք, ասում եք, երբ որ այդ թուղթը կոպիտ ասաք, ես դարձրել եմ ոչ տարբերակ, այդ ոչ տարբերակի դրա հետո ես աշխատել եմ, այս իմ աշխատած տարբերակը ձեզ ուղարկելու փոխարեն, այս նախնական որ դարձրած տարբերակն եմ ձեզ ուղարկել։ Չէ, դուք սխալ հասկացաք, երբ որ դարձրել կա ոչ տվյալ ծրագիրը, այնտեղ հետո աշխատանք տարվել է, բայց վերջնական տարբերակը չի ուղարկվել դատարան։ Ձեզ այստեղ հարցերն են, որպեսզի մեխանիկորեն այդ ամբողջը չհավաքվի, ձեռքով հատ-հատ այդ բոլոր հաշվեհամալները, գումարները եւ այլն։ Դրա համար է կիրառվել ծրագիր, որտեղ մեզ խնդիրը չի եղել հայերեն լեզվի հետ կապված։ Դա նույնությամբ պետք է մնար։ Այս դեպքում կամ մենք պետք է ուղղակի վերցնեինք այդ ամբողջական նյութից անգլերեն բառերը մենակ, թարգմանեինք եւ մի թղթի վրա միայն բառերը ուղարկեինք դատարան, բայց դա գտնում եմ, որ ճիշտ չէր համարել, որովհետեւ այնտեղ տողերի մեջ Եվրի 20 բառը, 20-ից 19 հայերենը, 1 բառը անգլերենը։ Այս դեպքում սխալ կլիներ։ Դրա համար մենք նույնությամբ հայերեն տարբերակը ծրագրով ոնց որ դարձրել ենք Word հայերեն մասին։ Բայց երբ որ արդեն տպագրելու հունդա անցել, ուղարկվել է նախնական դեռևս աշխատանքային հաստատություն, ինչպես ենք նշել էին դրությունում։ Հիմա ինձ ասեք, այդ դեպքում Silva AG, ինչպես ա դառել Silva AG ՍՊ-ը։ Նորից դիտենք։ Անգլերեն գրած է Silva AG, այս տարբերակում, որը դուք ուղարկել եք դատարան, դառել է Silva AG ՍՊ-ը։ Վերջնական տարբերակը ինչու՞ է։ Որը ուղարկել եք դատարան։ Ենթադրում ա, չէ՞, որ եթե դուք այդ դրա վրա աշխատանք տարած լինեիք, չէ՞, այսինքն մարդնա թարգմանություն անում, ոչ թե ասենք տեխնիկանա թարգմանություն իրականացնում, ուրեմն Silva AG-ն մի հատ թարգմանեիք դուք, չէ՞, Silva AG-ն թարգմանեիք, մինչդեռ Silva AG-ն մնացել է անգլերեն տարբերակը,
Silver Age-ի բացի Silver Age-ից այլ տողերում կա որ Silver Age LLC։ Ոչ, չկա։ Բոլոր տողերում ուղղակի Silver Age-ի է։ Գրեթե Silver Age-ի ոչ մի բան չկա, Silver Age-ի դառնա Silver Age-ի ԿՊ։ Կոլեգիս վերցնեմ։ Այո, իրականում ցույց տամ։ Եվ մի հատ, որպեսզի հիմա մենք այս հարցածին չանդրադառնանք, որովհետև ստեյցիան ընդհանրապես հարցման եւ հարցածությունը մեզ ոչինչ չասեց, իսկ մահավիրավոր օրինակներ կարող են դերել, որ այդպես չէ կարող լինել, բայց հարցը այլ բանն է վերաբերվում։ Այս հարցածուցը հիմա մենք համարում ենք, որ գոյություն չունի, հա, այն ինչ վերաբերում է, ինչ որ հարաբերական դատախարների կողմին, ինչ որ մի մասը, այս հարցածուցը համարում ենք գոյություն չունի, այս նոր ուղարկածնենք հիմա գործում արկա, սակայն անգլերեն թարգմանությունը վերջին տարբերակն է։ Վերջին տարբերակ։ Հիմա մենք որ հարցեր ենք տալիս, վերջին տարբերակից ու հիմա ստացվում է, որ դատախազները միապես հրապարակեն, հա, այս հարցածուխտը, որտեղ չի հրապարակվել այս հարցածուխտը, այս հարցածուխտը սկսեն հրապարակել, իսկ թարգմանության հետ կապված ինչ հարցեր առաջանան, մենք թարգմանին հարցեր տանք դրա հետ կապված։ Միգուցե այսպես անենք, որ ավելի արդյունավետ աշխատենք, որովհետև ես չհրապարակած հարցածուխտի հետ կապված հարցեր չեմ կարողանալ։ Արգենտական ներողություն, այստեղ Silver Age-ի LTD տարբերակն եմ ես տեսնում դատարանի դրված։ Կողքը կա LTD։ Լավ, հարգելի մեղադրողներ, դուք ինչ Արգել դատարան, քանի որ ներողություն, քանի որ հարցադրումներ են հնչում եւ տարբեր տեղերից ու երբեմն պարզել չի դրանք հետազոտված հատվածից են թե հետազոտված հատվածից չեն, սա բացառելու համար ու նաեւ ավելի կազմակերպված հարցադրումները անելու, որպեսզի նաեւ մեր համար պարզ լինի թե վերջո թարգմանության հետ կապված որտեղ ինչ խնդիր կար, մենք ունեցել ենք հետեւյալ դիրքորոշում եւ հիմա էլ ունենք այդ դիրքորոշումը, հրապարակվել է մեր կողմից մի փաստաթուղթ, մի փաստաթղթի գործում առկա փաստաթղթի մի թարգմանություն, որի հետ կապված հետագայում պարզվել է, որ առկա է խնդիր. Այսինքն մեր կողմից հրապարակված թարգմանությունը փաստորեն եղել է խոտան. Փաստաթղթ, ոչ թե փաստաթուղթը, այլ փաստաթղթի թարգմանությունը. Եվ ես հիշում եմ, որ դատական նիստերի ընթացքում անընդհատ պաշտպանության կողմը հայտարարություններով էր հանդես գալիս եւ մենք հրապարակումը դադարեցրեցինք այն ժամանակ, երբ պարզեցինք, որ իրականում անունը այդտեղ ներկայացված է թվերի կամ ինչ-որ նշում նշանների տեսքով։ Սա մեր համար ակնհայտ է, որ փաստաթուղթը կամ հրապարակված փաստաթուղթը դատարանում դրա հետազոտումը վիճարկելու պատճառ է դառնալու։ Հետևաբար մենք գտնում ենք, որ պետք է հրապարակվի դրա իսկական թարգմանությունը, եթե իսկական թարգմանության հետ կապված հարցադրումներ կան, պաշտպանության կողմը դրանք ներկայացնի ու հասկանանք, թե հարցադրումներն ինչի մասին են եւ թարգմանությունը ճիշտ է թե ճիշտ չէ։ Հակառակ վերջին տարբերակը որը դա։ Վերջին տարբերակը, որովհետեւ այն միջանկյալ տարբերակը ըստ էության անվավեր փաստաթուղթ է, թարգմանությունը իրականացրած Տիկին Հովանեսյանը արձանագրել է, որ դա խոտան է, անճշտություններ ունի եւ փաստորեն դատարանում հրապարակվել է անճշտություններով փաստաթուղթ, անճշտություններով թարգմանություն փաստաթղթի։ Ինչ դիրքորոշում ունի պաշտպանության կողմը։ Դե մենք էլ ենք դասում, արդեն դատարանը փաստաթուղթը հրապարակվի, հրապարակման ընթացքում հարցեր, որ առաջանան, միանգամից թարգմանին դիմենք։ Լավ, Տիկին Հովանեսյան կարող է նստել, հաստատ ապացույցի հետազոտման ընթացքում ձեր ներկայությունը պարտադիր է համարում դատարան։ Դատարանը մեղադրողներին տրամադրում է հատոր, ինչպես նաև կրթահանձնական ընկերության 6 դեկտեմբերի 2022 թվականի դերասանքից
ստացված թարգմանության վերջնական տարբերակը։ Հաստատքի բնօրինակից անգլերեն հատվածներում կատարված թարգմանության կապակցության հարցադրումներով ու այդ պահին թարգմանությունը իրականացնելով։ Կողմերը ինչ դիրքորոշում ունեն այդ կապակցության։ Քանի որ այդ մասով պաշտպանության կողմում է դիրքորոշումներ ներկայացրել, իմ է դիրքորոշումն եղել այն, որ սա թարգմանելու տարիք չկա, այլ մենք չենք կարող դիրքորոշել։ Պաշտպանության կողմը ինչ դիրքորոշում ունի, որ տարբերակից հրապարակում։ Չունենք իր որոշում դաշնակցությունը։ Եկոմիցունից արդա հաշվի գործարքները ՎՏԲ Հայաստան բանկ հուշտինան հաջող հաշիվ 16-04-82-30-29-27-00 Համբարձումյան Սիլվա 08-02-08 դեմետ Overseas իմիմացած անգլերենով է C բառը, այս ծով բառի C բառը, չի՞ է սայզա թարգմանում։ Overseas, what overseas? David.
Տաժի փոխանցումների 63.041.540.145 դոլար, ծառայության բարձ 250,000 դոլար, փոխանցման համար 31.03.08 Bizans Aşi Pohansunleri 63.040.000 dolar Pohansman Hamar 62.44 31.03.08 Debet Yekamut Bizans Kalkik Korzar 63.11.48 5.406.4000 dolar Kalkik Kumar 0.2% 2 milyon dolar Hamar 4000 31.03.08
ոչ թե առաջին եւ երկրորդ, երրորդ իմաստի մասին խոսքը, դա բոլորը որպես առաջնային իմաստի մասին խոսքը։ Այսինքն ոչ թե առաջին իմաստով վար կանչնակում երկրորդ իմաստով առաջին երրորդ իմաստով մեկ այլ, այլ հենց առաջնային իմաստի եւ բառը ու բարձր սիրություն ունեն, կտեսնեն, որ իրար կող բառերը ստորակետով անջատված են։ Այսինքն, ինչպես ես պարզաբանում եմ, արդեն ես մեջբերել էի բառարանները, վաղ ստորակետ փոխարություն այս իմաստները։ Ναι, του κοιμάζουμε ότι έτσι βάρα νշαν ακούμα καν βάρ, καν փոխարություն, καν փոխատվություն. Ինչու եք թարգմանության մեջ ներկայացրել այդ կոնկրետ թարգմանությունը ընդամենը մեկը, օրինակ վարկը, ինչ չեք գրել օրինակ փոխարություն, կամ ինչ չեք գրել փոխատվություն։ Շատ լավ, այդ հարցին գրավոր իմ պարզաբանումների մեջ արդեն իսկ անդրադարձել եմ, քանի որ չունենք այստեղ ոչ մի կոնտեքստ, այլ ունենք մեկ բառ ընդամենը, որը կոնտեքստ չի կարող համարվել, որտեղից որ թարգմանիչը կարող է իմի վերել, թե հատկապես որ գործարքի տեսակը նկատի այստեղ նկատի ունեցվել, դրա համար ինչ ուսումնասիրության հետազոտությունները կատարվել իմ կողմից, ես արդեն իսկ գրավոր նշել եմ, դա եղել է ուսումնասիրություններ բազմաթի թարգմանությունների, բառարանների, պաշտոնական կայքերի, ֆինանսական բանկային տերմինալոգիաների, որտեղ որ շատ հաճախ, այո, այդ երկու իմաստները իրար կողքի են դրվում, բայց նաև ուսումնասիրելով, թե հայերենի հետ թարգմանությունները ոնց են արվում, այստեղ իմ պարտավանումների մեջ ես նաև հղումներն էի նշել ֆինանսների նախարարության պաշտոնական կայքում կամ օրենսգրքերի թարգմանությունների չատ կա, որտեղ որ loan բառը շատ ավելի հաճախ թարգմանվում է որպես վարկ, իսկ փոխարության համար հիմնականում օգտագործում են homing անունը, մյուս բառը կամ advances այս տարբերակները, քանի որ նորից եմ ուշում, չունենք այստեղ կոնտեքստ, հետևաբար որպես մասնագետի ինձ համար նման վերլուծությունն է իրականացրել, որտեղ որ երբ երևում է, որ loan բառը շատ ավելի հաճախ կիրառվում է վարկ իմաստով, իսկ փոխարինչեցի բոլորի հարկը, բայց իհարկե նորից եմ նշում, սա չի բացառում, որ այս կոնկրետ փաստաթղթում, որը մեր պետք է թարգմանվել հայերեն, loan բառը կարող է և ունենալ փոխարինչեցի, որովհետև մասնագետի կողմից սխալ կլինի բացառել դա, որ բառը ունի և իմաստը և մասը։ Հարգելի մեր թարգմանիչ ինչ նամակն կամ պարզաբանման մեջ գրել է հետևյալը, որ միևնույն ժամանակ վեր է նշված ամբողջ ուսումնասիրությունը չի բացառում, որ տվյալ գործի համատեքստում կարող է ավելի համապատասխան լինել loan բառի փոխարություն իմաստը։ Եթե դատարանը հարկ համարի թարգմանչին տրամադրել հավելյալում թե, ապա պարզ կդառնա, թե տվյալ գործում loan բառ օգտագործելիս բանկային գործարքի հատկապես որ ձևն է նկատի առնվում։ Հիմա կուզենայի իմանալ, ինչը պետք թարգմանիչը լրացուցիչ օրինակ ուսումնասիրել, որպեսզի վերջնական փաստը ու loan-ը այս պարագայում վարկ է, թե փոխարություն է։ Առարկություն ունի ես ասել։ Ուղիղ դա թարգմանչի հարցակնությունը տեսական մասնագիտական կարողությունների և թարգմանությունն իրականացնելու ժամանակ այս կամ այն մոտեցումը ցուցաբերելու ուղղակի ճշտումներ չեն կարող։